Վաղը կլրանա 2008 թվականի Արյունալի մարտի 1-ի սպանությունների 15-րդ տարելիցը։ Երևանի կենտրոնում գնդակահարված քաղաքացիների սպանությունները առ այսօր բացահայտված չեն, թեև Նիկոլ Փաշինյանը վաղուց խոստացել էր բացահայտել Ուչաստկովի մակարդակի գործը։ Արմլուրը այսօր հարցում է իրականացրել Երևանի փողոցներում, փորձելով պարզել, թե քաղաքացիների կարծիքով մարտի 1-ի սպանությունները բացահայտվել են, թե ոչ։ Ոչ, իհարկե, ոչ, ոչ։ Իհարկե, ոչ։ Ինչ հարցնեց։ Ոչ մի բան չեմ լսել ես դրա մասին բացահայտման վերաբերյալ։ Ճիշտ չիմացանք վերջով արեց, ինչ արեց, ինչի արեց։ Բայց Փաշինյանն ասում էր գալու եմ իշխանության եւ բացահայտեմ մարտի 1-ը։ Շատ բան ասեցի, Փաշինյանն իր ասացից որ մեկն արեց, որ է տանի։ Գտնում եք արեց, այն ինչ որ խոստացել էր։ Ես չեմ գտնում, թե դուք գտնում եք, ինչ ասեմ։ Չէ, իհարկե, բնականաբար ոչ։ Ինչու՞։ Ովհետեւ հենց դեռ ոչ մեկը չի պատասխանել այդտեղ դեպքերի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանն ասում էր գալու եմ իշխանության ու բացահայտեմ մարտի 1-ը, այսինքն չի կատարել իր խոստումը։ Դե ես այդպես չեմ կարող ասել, որովհետև այդ դատական համակարգը շատ ավելի բարդ է, քան կարելի է պատկերացնել։ Չեմ կարող ասել։ Բայց դուք ձեր համար չեք։ Իհարկե, բնականաբար դեռ սպասելիքներ կան։ Չի էլ բացահայտվի։ Բայց Փաշինյանն ասում էր գալու եմ իշխանության ու բացահայտեմ, այսինքն չի կատարել իր խոստումը։ Ով է լաթորի վրա նստումա ցավը տամ, ամեն ինչի խոստանում է։ Ոչի բանը չկա, ոչի բանը չի լի, բացի վատ բանից։ Կարծում եմ, որ բացահայտված չի, եթե բացահայտված լինի, ինչ որ որոշում կլիներ։ Նիկոլ Փաշինյանը ասում էր գալու եմ իշխանության ու բացահայտեմ մարտի 1-ը, եթե ձեր համար բացահայտված չի, նշանակում է չի կատարել իր խոստումը։ Մենք չէր կարա այդ տիպի խոստում, որ եթե տալիս է իրանից կախված չի, ենթադրում եմ, կախված է դատական համակարգից, դատարանից եւ այլն եւ այլն։ Չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը այդ ինչ որ մեղավորության բաժին ունի։ Իհարկե ոչ։ Ինչ անպատասխան հարցում եք։ Այսինքն իսկ ինչ պատասխանած հարց կա։ Չէ, բոլոր հարցերն էլ անպատասխան են։ Օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում էր գալու եմ իշխանության ու բացահայտեմ, նշանակում է չի կատարել իր խոստումը։ Նշանակում է այդպես։ Մեկը, որ Նիկոլը դրա մասի խոսա բացահայտված է, էլ ինչ ասես, սուտը ստի վրա։ Ինքն ասում էր ես գալու եմ ու բացահայտեմ մարտի 1-ը։ Ինքը շատ բաներ էր ասում, որ ասաց նա իրականացվել, ժորդի խապելով ման եկավ։ Իսկ դուք։ Ես համամիտ եմ ես։ Ձեզ համար ինչն է անհասկանալի։ Խոսքն ու գործը։